ինչն ասած թեման բավականին ծանր է եւ խոսելու եւ արտահայտվելու համար թվում է թե պատերազմից 1 տարի ժամանակ է անցել, բայց իրականում պատերազմից 1 տարի անց մենք շարունակում ենք մնալ մեր վշտերի հետ, շարունակում ենք ընդանալ պարտության հետևանքները հաշվի առնելով, որոնք ցավոք այս ժամանակահատվածում մեր համար որևէ նոր կամ որևէ բարենպաստ միջավայր չեն ստեղծել։ Այս տեսանկյունից շատ կարևոր է հասկանալ, որ կամ արձանագրել, թե որտեղից է սկսվել մեր գլխավոր խնդիրը։ Իհարկե ծավալվելու համար բավականին ժամանակ է պահանջում, այս մեկ տարին որոշակի հարցերի պատասխան վերլուծությունների կամ ուսումնասիրությունների արդյունքում մեզ բերել է, բայց իրականում նաև պետք է փաստենք, որ կա մեծ տեղեկատվություն, որին մինչև այսօր որևէ մեկը չի տիրապետում։ Այսինքն տիրապետում են մի քանի անձինք, որոնք այսօր ևս ներկայացնում են իշխանությունը, եւ իրականում քողարկելով այդ իրական տեղեկատվությունը, որը կարևոր է մեզ հասկանալ, եւ պատերազմի պատճառների եւ պատերազմի պատճեր չարձագանքելու եւ ժամանակին պատերազմը չկանգնեցնելու եւ հետագայում նաեւ այդ պատերազմյան իրավիճակում ճգնաժամում որևէ ձևով հաղթահարում ցուցաբերելու համար։ Ես վտավախություն ունեմ, որ իշխանությունը ամեն ինչ անում է, բացի այնից, որ պատասխանատվությունը ստեղծված իրավիճակի վրայից տարբեր կեղծ թիրախների վրա բաժանելու, ես նաև մտահոգություն ունեմ, որ այս ընթացքը օգտագործվելու է եւ պատերազմի հետ առնչվող մեծ թվով հանգամանքներ ուղղակի ոչինչ չհասնելու են։ Ներկայումս արդեն իսկ նկատելի է, որ իշխանությունը ոչ միայն քաղաքական տեղեկատվական առումով դրա համար անհրաժեշտ դաշտ նախապատրաստել է, այլ կարողացել է ճնշումների միջոցով որոշ անձանց բերանները փակել, ճնշումների ահաբեկումների միջոցով ուղղակի թույլ չտալ, որ խոսեն։ Եվ ցավալիորեն պետք է արձանագրենք, որ մեր փնտրած շատ հարցերի պատասխան մենք կարող ենք գտնել միայն այն ժամանակ, երբ որ Հայաստանում այս իշխանությունը ուղղակի չլինի։ Սա զուտ հայտարարություն չէ այն մասին, կամ որպեսի գիտություն, որ մենք պայքարում ենք այս իշխանության փոփոխության համար, իրականում այդ պայքարը ունի տարբեր պատճառներ, եւ այդ պատճառներից մեկը այն է, որ այս իշխանության պայմաններում ճշմարտությունը ամբողջովին իմանալու հնարավորություն ուղղակի չունենք։ Մենք երկու հարթության մեջ խնդիրներ ունենք։ Առաջինն այն է, ինչ վերաբերում է կոնկրետ անհետ կորած մեր հայրենակիցներին, եւ երկրորդը հասկանալու, թե իրականում ինչու է այսպիսի ընթացք վերցրել պատմությունը մեզ համար, եւ ինչու ենք մենք այսօր հայտնվել այս իրավիճակում։ Այս երկրորդ բլոկի հետ կապված հատկապես մենք խնդիրներ ենք ունենալու, քանի այս իշխանությունը կա։ Երկրորդ հարթության մասով, ինչը կապված է կոնկրետ անհետ կորած մեր հայրենակիցների հետ տարվող աշխատանքների մասով, մեր գլխավոր խնդիրը այն է, որ այն գործիքները, որոնք այսօր կիրառվում են, եւ այն մարդիկ, ովքեր փաստացի այսօր պատասխանատու են մեր հայրենակիցների ճակատագրի համար, չափազանց վատ են աշխատում, չեն գործադրում բոլոր այն հնարավորությունները եւ ժամանակին չեն գործադրի բոլոր այն հնարավորությունները, ինչը մենք կարողանայինք օգտագործել եւ հնարավորներ շատ մարդկանց ճակատագրերի մասին տեղեկանալ։ Ես մենակ մի հանգամանք կասեմ եւ խոսքս կեզրափակեմ, որպեսզի դուք հնարավորություն ունենաք ավելի շատ խոսեք։ Հենց միայն այն հանգամանքը, որ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության մեջ ամրագրված 8-րդ դրույթը, որը վերաբերում էր գերիների, ռազմագերիների, անհետ կորածների հայրենադարձման հարցերին, ի տարբերություն Ադրբեջանի նահանձվող տարածներին, որևէ ժամանակային ամրագրում չուներ։ Այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները պատրաստ էին ժամկետի մեջ հանձնել Քարվաճարի, Ակնայի, Քաշաթաղի շրջանները սահմանված կար ժամկետում, բայց այդ հայտարության մեջ մեր համար որոշակի նպաստավորություն ներկայացնող 1-2 դրույթների հետ կապված որոշակիությունը այդպես էլ չմտցվեց։ Եվ մեր հիմնական խնդիրները, որ մենք պատերազմից գրեթե 1 տարի անց հավաքվում ենք եւ խոսում ենք նույն թեմաներով,
դրա հիմքում պետք է վերցնել այդ նոյեմբերին փաստաթուղթը, որտեղ իշխանությունը որևէ քայլ չգործադրեց մեզ համար գոնե որևէ ձևով տեսանելի ժամկետ սահմանելու համար։ Շնորհակալություն եմ խնդրում ուշադրության համար, ինչպես այս հանդիպան ժամանակ, այնպես էլ նաև հետագայում ինքս պատրաստ եմ եւ այս ֆորմատով եւ մնացած բոլոր ֆորմատներով աշխատելու եւ նաեւ իմ հնարավորությունների չափով աջակցելու ձեր խնդիրների գոնե ինչ-որ չափով կարգավորման։ Շնորհակալություն։